Հայկ Մամիջանյան, համեցեք։ Հարգելի քաղաքացիներ, ես հատուկ ընտրեցի օրակարգի քննարկման ժամանակ ելույթ ունենալու տարբերակը, այլ ոչ թե հարցի քննարկման, մի պարզ պատճառով։ Այս գործընթացը ինքնին հակաիրավական է։ Կապ չունի, թե դուք ինչ պատճառաբանություն եք դրել, տեխնիկական ենք, նախադասությունը կեսից ջնջվել էր եւ այլն, եւ այլն։ Դուք օրենսդրություն եք փոխում ընտրական ընտրություններից 2 ամիս առաջ։ Եվ եթե ինչ-որ մեկը ասում է, որ սա հիմնարար փոփոխություն չի, լուրջ եք ասում։ Ընդդիմադիր ամենամեծ քաղաքական մասնակցության հայտ ներկայացրած ուժը արդեն հայտարարել է իր անունը ու հանկարծակիորեն դուք օրենք եք ներկայացնում, որը սահմանափակում է եւ արգելում է դա անել, լուրջ։ Այստեղ չի կարող, դե լրջությունը ու դուք, պարոն Հակոբյան, այդքան էլ համեմատելի չեն։ Այստեղ չի կարող քննարկվել այս գործընթացի օրինականությունը, բովանդակության մեջ նույնիսկ մտնելու իմաստ չկա, որովհետև ցանկացած տրամաբանության մեջ ընտրական օրենսգրքի կայունության կանոնի տեսանկյունից ու շատ այլ տրամաբանության մեջ նման գործընթաց իրականացնելը անթույլատրելի է։ Ուստի «Պատիվ ունեմ» խմբակցությունը բնականաբար դեմ է քվեարկելու թե դրան օրակարգին ընդգրկվելուն, օրակարգին բուն, եւ թե բուն օրինագծին, երբ որ դրա ժամանակը գա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, ձեզ նախազգուշացում եմ հայտարարում տեղից խոսելու եւ բանախոսին ընդհատելու համար։ Հաջորդ ելույթի համար Արման Ղազարյան, համեցեք։